Բարև ձեզ, հետ Անժելա Թովմասյանն է, մենք ուղիղ եթերում ենք, մեզ կարող եք հետևել Հայերի ակումբի YouTube-յան էջում։ Իմ հյուրն է Հանրապետական կուսակցությունից Մարգարիտա Եսայանը։ Բարև ձեզ, Տիկին Եսայան, շնորհակալ եմ, որ ընդունեցիք իմ հրավերը։ Սկսենք վերջից։ Երեք Ալիևների ընտանիքը Սյունիքում էր եւ լուսանկար էր հրապարակել, ինչպես ասում են, բարի գալուստ իրականություն, ավելի վատ բան եմ ուզում ասել, ճիշտ ասած, Նիկոլ Փաշինյանի այս դեպքում արդեն եղբայր, հա, Ալիև, որովհետև այնքան բարիդրացիական վերաբերմունք կա այդ նկատմամբ Վարդահայոյում, Պախարակում մտել է հողը տրորում, սուրճ է խմում, թեյ է խմում, անպատվում, մորթում, սպանում եւ այդ ամեն ինչը մնում է անպատասխան։ Խնդրեմ, տեսեք, եւ նաեւ լրումը դրա, մեծաբերան ապազգային հիմա արդեն թրքաբարո այդ տականքը, որ իշխանության է, դրանց մեծ մասը Արցախը բեռ է, հա, իրենց արժե համակարգն է, հոգեկերտվածն է, այդ տականքը 20 տարի առաջ, 25 տարի առաջ դեռ իրենց մամուլուն դրա մասին բառվաճում էին եւ իրենց երազանքը, այսպես ասած, կատարվեց, հայրենիքի մի մասը, հա, տվեցին, նվիրեցին Թուրքին եւ այդ բեռը, որ շատ խելամիտ մարդիկ ասում էին, որ դա մեր վահանն է, պաշտպանն է, կարևոր դարպասն է, մեր հայրենիքն է, ընդհանրապես այդ հանձնելուց մի քանի օր հետո որ տեսանք, թե ինչ վտանգի տակ է Հայաստան աշխարհը։ Շնորհակալ եմ։ Տեսեք, երբ որ ես ուզում եի լրացնել եւ ասել բարի գալուստ իրականություն, դուք ասեք ավելի վատ բան եք ուզում ասել։ Բայց ցավոք սրտի այսօրվա իրականությունից ավելի վատ բան անհնար է պատկերացնել։ Ինչպես դուք նշեցիք, մենք Արցախը կորցրել ենք, իրականում կորցրել ենք, որովհետև ռուսական խաղաղապահների գոյությունը այնտեղ շատ հարաբերական է։ Մենք չգիտենք 5 տարի հետո կամ 5 տարվա ընթացքում ինչ կարող է լինել Արցախի հետ։ Նո, արդեն այդպես։ Մենք հիմա կորցնում ենք Սյունիքը իրականում եւ այսօրվա իշխանությունը չի էլ թաքցնում իր այդ նկրտումները։ Եվ Սյունեցու դժգոհությունը, վերաբերմունքը կամ արձագանքը այդ Սյունիքը հանձնելու գործընթացին դուք տեսաք, թե ինչպիսի պատասխան ստացավ, երբ որ քաղաքապետերին, գյուղապետերին, սյունեցիներին մոտ 6 տասնյակ մարդ եւ ավել ձերբակալեցին խայտառակ պայմաններով եւ խոշտանգելով բերեցին Երևան, հետո իհարկե դատարանները իրար հետևից քաղաքապետերից շատերին այսպես ազատ արձակեցին, որովհետեւ ակնհայտ էր, որ իրավաչափ չեն այդ գործողությունները, որ տեղի են ունեցել։ Բայց ինչն է հետաքրքիր, այդ շոուն, այդ ներկայացումները, որ 3 տարի առաջ եւ ինչպես արդարացիորեն դուք նշեցիք, դրանից նաեւ տարիներ առաջ սկսել էր Փաշինյան Նիկոլը իր համախոհներով, այսօր հասել է եզրագծին։ Այսօր հասել է եզրագծին եւ իրենց արժեվ դրված հանձնարարականը, պարտականությունը կամ աշխատանքը հոյակապ կատարում են։ Պետք էր Արցախի հարցը լուծել, ոչնչացնել Արցախը։ Իրենք դա անում են։ Ալիև այսօր հողորտում է, ասում է Արցախի խնդիրը լուծված է։ Բարեբախտաբար մենք պիտի ասենք, որ այս կարծիքին չեն ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահողները, այս կարծիքին չէ նաև Ջո Բայդենը, որը վերջերս ընդունեց ցեղասպանության, հայտարարեց հայոց ցեղասպանություն եւ ճանաչեց ցեղասպանությունը։ Բարեբախտաբար այս կարծիքին չեն ԵԱՀԿ Մինսկի խմբի մեջ գտնվող գերտերությունները, որովհետեւ ի տարբերություն կա իմ հեչուկս Իլհամ Ալիևի, որ հայտարարում է, թե Արցախի խնդիրը լուծված է, նման երանգներով հայտարարություն անում է նաև Նիկոլ Փաշինյանը, այսինքն, ինչպես դուք եք նշում, երկու եղբայրներ կարծես նույն բանն են ասում, գերտերությունների ղեկավարները սրա հետ համամիտ չեն, ընդ որում նաև Լավրովը, նաև Ջո Բայդենը եւ նաև առաջին օրերից նաև Ֆրանսիայի նախագահ Մակրոնը հայտարարեցին, որ խնդիրը դեռևս լուծված չէ, Արցախի կարգավիճակի հարցով դեռ պետք է զբաղվել, բայց այս ամբողջ թողուբոյի մեջ, այս իրականության մեջ մենք իրականում կորցնում ենք Սյունիքը եւ այսօր մեր հասարակության բարեհոգեբանական վիճակը հասցվել է այն աստիճանի, որ հասարակությունը անգամ չի մտածում այս մասին։ Մարդիկ այնքան ընկճված են այդ զոհեր, գերիներ, անհետ կորածներ, տան կորուս, տնավերություն, այս ցեղասպանությունը 21-րդ դարի այսօրվա, որ տեղի ունեցավ 44-օրյա պատերազմի ընթացքում, դրանից հետո եւ այսօր շարունակվում է, այս ամեն ինչը մարդկանց կոտրել է։ Վստահ եմ դուք գիտեք, որ 2 օր առաջ Սյունիքի գյուղերից մեկում ադրբեջանցիները հարվածել են հովվի աչքին, վնասել են աչքը, այն պահին, երբ որ հովիվը իր հոտը արածեցնելուց է եղել եւ այսպես սպառնացել են, թե 100 մետր հեռացեք։ Ու երբ որ տեսել են, որ զինված մեր կողմից մարդիկ են մոտենում
ընդ որում գյուղացիներն են ինքնապաշտպանության այլևս անցել։ Պետություն որպես այդպիսին, պաշտպանություն պետական գոյություն չունի։ Այսօր Հայաստանի Հանրապետության քաղաքացին Սյունիքում մատնված է անտարբերության, անուշադրության, բարձի թողի վիճակ է։ Այսինքն թուրքերը ինչ ուզում անում են, հիմա ուզում մենք ուզում ենք հասկանալ, այո, մենք ուզում ենք հասկանալ այսօրվա իշխանությունը Հայաստանում հայկական իշխանություն է թե թուրքական։ Ինձ համար դա միանշանակ բարձ է, որ սա թուրքական իշխանություն է, թուրք-ադրբեջանական շահը, ընդ որում ադրբեջանական էլ չի այլևս, թուրքական շահը հետապնդող, բայց հասարակության ստվար զանգվածը դեռևս սա չի կարողանում ընկալել։ Ես մտածում եմ, որ մենք լուրջ աշխատանք ունենք հոգեբանության վրա աշխատելու մեր հասարակության։ Սա գուցե թվա, թե այս պահին, այս խառը վիճակում ինչ հոգեբանություն եւ այլն, բայց քանի դեռ մենք մեր հասարակության հոգեբանությունը չենք փոխել եւ ավելի առողջ ռիթմեր չենք հաղորդել մեր հասարակության մտքին, մենք չենք կարող հաջողության հասնել։ Մարդիկ չեք նկատում անտարբեր են, մի տեսակ հիպնոզի մեջ են, մի տեսակ շշմած են բոլորը, ոնց որ չեն հասկանում ինչ է կատարվում եւ սա էր պատճառը, որ 6 ամիս առաջ ընդդիմությունը անհաջողություն բացակեց։ Պատճառներից մեկը սա էր, սա հիմնական պատճառ չէր իհարկե, որտեղ բազմամարդ չէր այդ ընդվզումը, որ տեղի ունեցավ։ Եվ սա է պատճառը, որ այսօր այս վարչախումբը իրեն իրավունք է վերապահել գնալ արտահերթ ընտրությունների։ Ինչ արտահերթ ընտրություններ։ Լավ, ասան, պետք է իշխանապողություն Հայաստանի պետք է այդտեղ երկրորդ կարծիք լինել չի կարող։ Բայց երբ որ դու հայտարարում ես, որ հրաժարական ես տալիս եւ ասում ես, որ մնալու ես վարչապետի պաշտոնին, այսպես ինչպես իրավաբաններ են ասում, մի քանի քրեական հոդվածներ ավելացնում ես քո ապագայի վրա, որտեղ վաղը մյուս օր 10 տարի ես կողմ, 20 տարի են կողմ, ինքը անում է այն ինչ որ համաձայն եմ ձեզ հետ, որ ինքը անում է այն ինչ որ ուզում է, բայց այդպես մի ասեք, որովհետև իրականում պատմությունը ամեն ինչ կդնի իր տեղը, վստահ եմ, կդնի եւ շուտ կդնի, շուտով կդնի, որովհետև նույն գետը երկու անգամ չեն մտնում։ Այդ ցեղասպանությունը, որ 100 տարի առաջ տեղի ունեցավ եւ այսօրվա այդ ցեղասպանությունը, որ հիմա շարունակվում է, մենք չենք կարող թույլ տալ, որ կատարվի նույնը, ինչ որ կատարվեց մեր պատմական հայրենիքի հետ, Արևմտյան Հայաստանի հետ, վստահաբար։ Հիմա ինքը փաստորեն իրավունք չունի դեր վարչապետ։ Երբ որ ժամանակին Սերժ Սարգսյանը հրաժարվեց իշխանությունից, ինքը ասեց ժողովրդի պահանջով, հրապարակում հայտնված մարդկանց պահանջով ես թողնում եմ վարչապետի պաշտոնը։ Ինքը չասաց ես հրաժարական եմ տալիս։ Այստեղ շատ նրբություններ կան, որոնց սահմանադրական եւ իրավական նրբություններ են։ Բայց ինքը ասում է ես այսօր հրաժարական եմ տալիս Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնից։ Հաջորդ նախադասության մեջ ասում է ես շարունակելու եմ կատարել վարչապետի պարտականությունները։ Այսինքն ինչ ես հիմա դու ես հոգեկան խանգարվածը թե ժողովրդին ես գժի տեղ դնում Որն է պատճառը։ Հիմա ուրեմն եւ այս ֆոնի վրա ամենաողբերգականը, ամենացավալին այն է, որ խորհրդարանական երկու ընդդիմադիր խմբակցություններից որևէ մեկը չեն թաքցնում, պայմանավորվել են, չեն թաքցնում, սրա դեմը չի առնում, նույն Լուսավոր Հայաստանի ղեկավարը հայտարարում է կեղծելով ընդորում իրականությունը, խափելով, կեղծելով իրականությունը, կեղծելով, որ 18 թվականին այսպես եղավ, դրա համար հիմա այսպես է լինում իներցիայի ուժով, նման բան չի եղել։ Ես զարմանում եմ, որ այդ մարդը չի հասկացել, որ նման բան 18 թվականին չի եղել, չի կարելի մարդկանց ուղղակի այսպես ֆռռացնել, չեմ հասկանում, ինչ ժանգլյորություն եք անում քաղաքականության մեջ, չի անցնելու այդ ժանգլյորությունը, հերիք ուղղակի ամոթ ունեցեք, նպատակը հետևյալն է, վստահաբար կոնկրետ Լուսավոր Հայաստանի դեպքում ես ենթադրում եմ, որ իրենք մի քանի տոկոս ձայներ հավաքելու արդեն խոստում են ստացել Փաշինյանից։ Մեկը լինի Փաշինյանի համար ձայներ ստանա, հետաքրքիր։ Այդպես մի ասեք, եթե դեռ կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահը նույն մարդն է, եթե ոստիկանությունը գտնվում է իրենց ձեռքին, եթե իշխանական բոլոր լծակները գտնվում են իրենց ձեռքում եւ նկարչական ապարատը եւ նկարչական վրցինը իրենց ձեռքում են, 2-3000 կոպա պատտվում է, ոնց են ընդունում այդ։ Հայտարարված։ Հա, բայց դուք նաեւ մեկը լինի իրեն պաշտպանի։ Ընդունելը որևէ կապ չունի, դուք նայեք այսօր ես կարդացի։ Համայնք է, դուք գիտեք, համայնքներ է գնում, գյուղեր է գնում։ Համայնքապետերը չեն իմանում, տեղյակ է։ Ասենք կարող է գնալ այնտեղ մի քանի հոգու, ինչ մի քանի գյուղացու հետ արձանագրել, որ իբրև թե այս համայնքում եղանք այն համայնքում, որտեղ մի քանի տեղ եղել է զանգահարել, ասում չենք էլ իմացել։ Տեսեք, գալիս ու արագ դուք ներկայացնում եք այդ իրականությունը, որ ճիշտ է։
Բայց ես խոսում եմ այդ բանի մասին։ Ես չեմ ասում նրան ընդունում են եւ նա ընտրվելու է։ Ես ասում եմ, որ նկարվելու են, այդ թվերը վստահաբար նկարվելու են եւ վստահաբար ինքը խոստացել է եւ լուսավոր Հայաստանին եւ պայմանավորվածություն կա ենթադրում եմ Բարգավաճ Հայաստանի։ Ես ենթադրում եմ, որովհետեւ չեմ կարծում, որ այդքան բարդ կլիներ Բարգավաճ Հայաստանի համար գոնե այդ 83 падգամավորից մի քանիսին այսպես անել ինչ որ պետք է, որպեսզի նրանք քվեարկեին այն տեխնացուի օգտին, որին իրենք կառաջադրեն։ Բայց եթե այսպես բոլոր ականջները կախ, համապատասխան կենթանու պես կամ համապատասխան տատիկի պես թելում են Նիկոլ Փաշինյանի ասեղը, ուրեմն բոլորը այս ամբողջ դավադրության ոչ միայն վկան են, ոչ միայն ականատեսն են, այլև մասնակիցը եւ մեղավորը։ Չեն թաքցնում իրեն։ Չեն թաքցնում, այս ամբողջ խնդիրը։ Որտեւ եթե այդպես հողոր տալով Նիկոլ Ազգային ժողովում խոսում եւ ասում է տեսեք հանկարծ մեկը համարցակյու այլ տեխնացու, ես ուրեմն իմ տեխնացուն կդնեմ եւ չկասկածեք, որ իմ փայլիկը քվեարկի։ Ուզում եմ ասել, որ մենք պայմանավորել ենք ոչ մի տեխնացու չի լինելու եւ ես գալի եմ տեխնացությունը հրաժարական տալի գնալու ենք արտահայտել։ Այդտեղ չեն էլ թաքցնում, որ մարդիկ կոնկրետ Բարգավաճի լուսավորի հետ պայմանավորվել են։ Ես նույն բանն եմ ասում։ Ես այլ բան չեմ ասում, բայց հիմա դուք ինձ դրդում եք, որպեսզի ես շատ վատ բան ասեմ եւ իրականությունը ասեմ։ Եթե այդպես է, ուրեմն այս հասարակությունը ու այս քաղաքական ուժերը արժանի են վիճակին ինչ որ ունեն։ Եթե այդպես է, ուրեմն այս 6 ամսվա Նիկոլի կյանքի երկարաձգումը, նկատի ունեմ քաղաքական եւ պետական աշխատանքում նրա կյանքի երկարաձգումը, ուրեմն բոլորի ամոթն է։ Եթե այդպես է, իսկ դա այդպես է վստահաբար, ես չեմ ուզում պարզապես հավատալ, որ աշխարհաքաղաքական շահերը կամ աշխարհաքաղաքական գեոպոլիտիկ պապաները այնքան շատ էին ուզում, որ Նիկոլը մնա, դրա համար ինքը մնաց։ Որքան էլ գեոպոլիտիկան աշխարհաքաղաքական պապաները ուզեին, որ Նիկոլը մնար, եւ ներսում ընդվզումը լիներ համարժեք, Նիկոլին վաղուց արդեն հեռացրած պիտի լինեին իշխանությունից։ Ցավոք սրտի, մենք հայավարի անընդհատ տանուլ ենք տալիս։ Հիմա ինձ ուղղակի զավեշտ է թվում այն քաղաքական ուժերի ակտիվությունը, որ գնում են խորհրդարանական ընտրությունների։ Ես ուղղակի մտածում եմ, ինչքան են բանակցությունների մեջ։ Ես ուղղակի մտածում, ես չգիտեմ մենք բանակցությունների մեջ ենք թե չէ, ինքս լինելով շարքային կուսակցական որևէ տեղեկություն չունեմ բանակցությունների մասին, բայց այստեղ երկու կարծիք կա, եթե թույլ տաք, ես մի քիչ փակագծերը կբացեմ, ուղղակի թույլ տվեք, որ ես դա պատմեմ, բացատրեմ։ Ուրեմն տեսեք, անելանելի վիճակ է քաղաքական բոլոր ուժերի համար, եւ ճանապարհ անցած քաղաքական ուժերի համար, եւ նոր ստեղծվողների համար, բոլորի համար շատ խորտ, անհասկանալի, անելանելի վիճակ է։ Լավ, Նիկոլը հրաժարական է տվել, գնում ենք արտահերթ ընտրությունների։ Եթե բոլորը բոյկոտում են եւ չեն մասնակցում այս արտահերթ ընտրություններին, բայց բոլոր քաղաքական ուժերը, բոլոր ընդդիմադիր ուժերը, սա ուրիշ խնդիր է։ Այստեղ հաղթանակը կարող է եւ ապահովված լինել, բայց եթե գնում են խորհրդարանական ընտրությունների ինչ որ մի խումբ գնում է, այստեղ արդեն լրիվ ուրիշ բան է, հասկանում եք, այստեղ լրիվ ուրիշ բան է։ Սա այս վիճակն է։ Մյուս վիճակը հետեւյալն է, բա ինչ անեն, որ չգնան։ Այսինքն նստեն սպասեն, որ Նիկոլի ստեղծած մի քանի խամաճիկ ճակերտավոր ընդդիմադիր ուժեր, իբրև թե գնան այդ ցուցակներում իրենց անունները լինի, մասնակցեն ընտրությունների, անցնեն պարլամենտ կամ չանցնեն, Նիկոլը նորից մեծամասնություն ստանա եւ նորից ինչ ուզում է անի, երկիրը քանդի եւ հանձնի թուրքերին։ Սրան սպասեն արդյոք։ Ես ենթադրում եմ, որ սրան չպիտի սպասել եւ հույս ունեմ, որ այն ուժերը, որ այսպես ակտիվորեն եւ շատ հաստատակամ կամ վստահաբար ասում են, որ գնալու են եւ հաղթելու են, հենց այս տրամաբանությունից են ելնում, այսինքն ում թողնեն երկիրը։ Լավ, մի կողմ քաշվեն, գնան լուսանցքում կանգնեն։ Թողնեն, որ Նիկոլի սցենարը իր խամաճիկներով աշխատի եւ նրանք նորից իշխանությունը վերցնեն եւս 5 տարով, հասկանում եք, բայց ելքը շատ վատ վիճակում ենք հայտնվել, որովհետև երբ որ դու դիմացինդ հոգեկան կամ հոգեպես առողջ չէ եւ երբ որ դիմացինը չունի երկրի, հողի, հայրենիքի ընկալում եւ ինքը ամբողջովին իրականացնում է այլ պետության շահ, դու բնականաբար պիտի հայտնվես անելանելի վիճակում, դու չես կարող մի կողմ քաշվել։ Մյուս կողմից դու չես կարող ուղղակի կանգնել եւ նայել, թե սրանք էս ինչ են անում։ Դրա համար ես ենթադրում եմ, որ այն ուժերը, որ ուզում են մասնակցել այս տրամաբանությամբ են առաջնորդվում, ես հույս ունեմ, որ հրաշք տեղի կունենա եւ բայց մյուս կողմից էլ առանց
արյունահեղության, այո, այս բառը ես պիտի օգտագործեմ, գուցե ծայրահեղ է։ Առանց արյունահեղության Նիկոլի իշխանությունը չի Այսինքն դեռ պիտի թույլ տան ինչ-որ բան Նիկոլ Փաշինյանը Նիկոլ անի։ Վստահ, չգիտեմ ով պիտի թույլ տա կամ ով պիտի թույլ չտա, բայց վստահեցնում եմ ձեզ, եթե իսկապես հունիս 20-ին տեղի ունենան արտահերթ խորհրդանական ընտրություններ, դրանք լինելու են Հայաստանի Հանրապետության պատմության մեջ ամենաբացառիկ, ամենախայտառակ, ամենավայրագ ընտրությունները։ Ես չեմ բացառում նաև, որ առճակատումները կհասնեն գրեթե քաղաքացիական բախումների, վստահաբար, որովհետև Նիկոլը էլի եմ ասում, երբ որ կզգա, որ իշխանությունը գնում է իր ձեռքից, իսկ կան ուժեր ճանապարհ անցած եւ բավականին կապիտալ ունեցող բունկերից դուրս չէր գալիս Տիկին Նեսյան, եկեք ասենք որ այդպես նա կգնա այդ քայլին, այո, դա էլ է եղել, եկեք այսպես անդադ հետ չնայենք, որովհետեւ ցավալի է իրականությունը, ինքը այդպեսի խղճուկ ողորմելի վիճակում հայտնվել է, բունկերում է հայտնվել, ստորացրել են Սյունիքում, դռներն են փակել, վերջի խոսքեր են ասել, Նիկոլը չգիտեմ ես իմ ով չի էլի, Նիկոլը սակայն նայեց ինչ է բաներ տարել, որ հələ դեռ Նիկոլը կարող է ինչ-որ բան անել։ Բայց ով ասում Նիկոլը կարող է ինչ-որ բան, Նիկոլը կարող է բախումների տանել, Նիկոլը կարող է արյուն թափելու բան։ Գուցե վստահ պիտի ասել, որ այլևս իրեն թույլ չի տրվել, ոնց որ Սյունիքում թույլ չտվեցին, ոչ ոտք դնին դե, ոչ էլ այդպես ստորացնելով դուրս են վռնդելու։ Գուցե այլևս պիտի այդ հրամայականներով դա օդի միջի բան չի, այլևս իրողություն է դիքի ես հայ։ Տեսեք, այլևս Սյունիքը հաստատեց, որ դա իրողություն է։ Եթե դուք ուզում եք, որ դա վստահ ասվի, ինձնից ավելի վստահ ասող այս անցած 6 տարիներին չի եղել։ Ես մշտապես հայտարարել եմ, որ Նիկոլի եւ Նիկոլիզմի, Նիկոլիկների իշխանությունից հեռացման ցանկացած ճանապարհ ինձ համար ընդունելի է, ցանկացած, անգամ ոչ սահմանադրական ճանապարհ։ Ես դա ասել եմ նաև ձեր ստուդիայում, այսինքն միշտ էլ ասում եմ, այնպես որ այնպես չի, որ ես հանկարծ մտածում եմ, որ բան։ Բայց եկեք Նեսյան, տեսեք, ճիշտ ասած իմ բարեկամներ, այսպես երբ որ վերլուծում ենք, վերլուծաբանները շատ հետաքրքիր բան են ասում, մեղավորության ինչ չափաբաժին ունեն նախկինները, երբ որ հետ քաշվեցին, երբ որ այսպես ասեմ մեծ ավանտյուրիստը սկսեց 10 տարի բանեցրեցին դա ինչ-ինչ ուժերով իրանց սորոսականներով, հիմա արդեն թուրքերի հետ միասին սկսեցին բանեցնել, Թալանչի էսա, այն եւ եկան, այս այլանդակություններով եկան իշխանության, գուցե այդ առաջի հիմա իհարկե դուք կասեք, որ այնպիսի մի հանրային բաներ դժվար է դրան դիմադրել, բայց պետք է ոչ թե ասել ներողություն ենք խնդրում, մենք սխալվել ենք, բայց պետք է շատ հստակ ասենք դրել ասել ինչի համար, որ սա այն կառույց է, ինչի համար, որ անվտանգ ենք բայ, ինչի համար, գուցե պետք չէ ժամանակ զիջել, ոչ էլ այս 3 տարիների ընթացքում որտեղ տար, որ այս այլանդակությունը հնարավորից մտի դեռ միջև հիմա էլ համարձակվել, մի հատ նախքին բառը օգտագործել այն պարագայում, որ այդ տականք ասեն դու ինչ հայրենիք ես ստացել, ինչքան տարածք ես ստացել, դու ինչ ես, չէ, ինչքան մարդ ես ստացել, ինչքան ես տարել կոտորելու, չգիտեմ, այս պարագայում գուցե Այս հրամայականներով դուք խոսեք, Տիկին։ Մենք այդ հրամայականներով խոսում ենք արդեն 3 տարի շարունակ։ Եթե դուք չեք լսել կամ մարդկանց ոչ չի տպավորվել, դա ուրիշ խնդիր է։ Մենք 3 տարի շարունակ ասում ենք, ինչ որ հիմա դուք եք ասում, բայց դուք հիմա էլի նորից ասում եք, գուցե նախկիններն են մեղավոր։ Չէ, նախկիներս ասեք, իսկ այն կարել է, դուք ով եք, որ մեզ 3 տարի շարունակ սա ասվում է։ 3 տարի շարունակ եւ մենք եւ իմ ընկերները եւ երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը իր տարբեր հարցազրույցներում 3 տարի շարունակ սա ասվել է։ Բայց ինչու դուք այդ դեպքում, եթե դուք այսպես եք գնում հարցը, եկեք ես ձեզ հարցնեմ։ Որովհետև համեմատել այդ դեպքում, որովհետև այլևս համեմատելու չի այսօրվա իշխանության հետ, այսինքն երկիրը կորտանած երկիրը։ Ինչու է դեպքում, շարունակեմ միտքը, ինչու է դեպքում դուք չեք ասում, թե նույն նախկինների հանրապետականի կոալիցիոն գործընկերները ինչու թևերը քշտելով ջրի շշերը վերցած վազեցին հրապարակ հեղափոխությանը օգնելու չէ որ դուք ասում եք նախկինները Դաշնակցյանը ասում եմ ոչ չէ երբ որ դուք ասում եք նախկինները եկեք բայց գիտեք Անջելա ջան խնդրում եմ էլի մի րոպե թողեք ես ասեմ ուրեմն տեսեք Այս ամեն ինչը եկեք մոռանանք։ Քանի դեռ մենք այսպես հետ նայելով սրա մասին մենք առաջ չենք կարող գնալ։ Թույլ տվեք, չէ՞ մա իրանք թույլ օգտագործում են։ Տեսեք, մենք առաջ չենք կարող գնալ։ Ես իմ խոսքի սկզբում ասացի, այսօր մեր հասարակությունը, եւ դա ուղղակի խոսքեր չեն, ուղղակի են սիրուն պուպուշ բան չի, որ ես ասում եմ։ Սա լուրջ խորքային խնդրեմ է, լուրջ խորքային խնդիր է։ Այսօր մեր հասարակությունը հիվանդ է։ Մեր հասարակությունը կոտրված է։ Այսօր մեր հասարակությունը ինչ որ անհասկանալի քաղաքական հոգեմետ դեղերի ազդեցության տակ է։ Այսօր մեր հասարակությունը
ինքն էլ չի ընկալում իր հետ ինչ է կատարվում։ Եվ մենք պիտի այս մեր հասարակությանը օգնենք։ Մի հատ տեսեք Սյունիքում ինչ է կատարվում, Արցախում ինչ է կատարվում։ Այսօր ես կարդում եմ իմ լավ բարեկամ Թևան Պողոսյանի, տեսեք Թևան Պողոսյանը հետաքրքիր մի դիտարկում էր արել, ինքը Արցախում է գտնվում այս օրերին։ Եվ ասաց, քանի դեռ այսպես շարունակվի, մենք արցախցիներին լուրջ ասելիք պիտի ունենանք։ Այդ մարդիկ հոգեբանական լուրջ ստրես են տանում։ Հիմա մենք այս ամեն ինչը հասկանում եք, մենք ամբողջովին ենք արյունակամ, ոչ միայն ֆիզիկապես, ոչ միայն մեր զավակներին ենք կորցրել, մենք գերիներ ու անհետ կորածներ ունենք, ոչ միայն տարածքներ ենք կորցրել, այլև մեր հոգեբանության մեջ է բան փոխվել։ Մեզ փորձել են ընկճել եւ դա ստացվել է։ Մեզ փորձել են կոտրել եւ դա ստացվել է, որպես ժողովուրդ, որպես ազգ, որպես արցախցի, որպես սյունիքցի, որպես երևանցի, եւ դա ստացվել է։ Հիմա մենք այս ընտրությունները իր հերթին բնականաբար պիտի պայքարել, որ Նիկոլ առհասարակրատի եւ չմնա իշխանության։ Բնականաբար բոլոր ուժերը սրա վրա պիտի ներդրվեն, բայց նույնքան կարևոր է եւ նույնքան էական է այն պայքարը, որ մենք պիտի տանենք մեր հասարակության բարեհոգեբանական առողջացման համար։ Այս բանը ջրբաժանները պիտի վերացնեն։ Տեսեք, բայց մի գործողությունը ինչ միանգամից ողջավորություն է առաջ բերել սյունեցիների պահվածքը։ Գուցե այս պահին պետք է այդ ամեն ինչը մոռանալ, հենց այդ նույն հանրապետական ընդդիմադիր 17 ուժերին, չգիտեմ ինչքան գնան եւ սյունեցիների կողքը կանգնեն, այդպես է ամեն ինչ սկսում ի վերջո։ Ոչ թե ասենք մենք հիմա կանգնենք եւ գիտեք սա սենց են անեց, այս քայլը կոնկրետ սյունեցին քայլ է արել, մենք էլ գրում ենք այդ քայլ արածի կողքը կանգնում ենք շատ կոնկրետ եւ գործողությունները այդպես սկսում են, ոչ թե ասենք դե եկեք հիմա դուք ճիշտ եք, բայց այն ինչի մասին որ դուք խոսում եք, դա երկարաժամկետ բան լուրջ աշխատանքի մասին եք խոսում։ Դե իրենք երկարաժամկետ աշխատանքով եկան հացան սրան հարցերին, բայց մենք տեղ չունենք, որտեղ ինքը երեք Ալիևն է Սյունիքում նստել է, ժամանակ ունենք ու տեղ ունենք, մենք չունենք մենք դրա ժամանակը եւ տեղը։ Եվ այս պահին, տեսեք, Տիկին ես գալիս եմ արդեն ընտրությունների, բանին որ ընտրությունները նախապատրաստում, տարբեր քննարկումներ եւ այլն, ձեր դիրքորոշումը։ Ես գիտեմ, որ Սերժ Սարգսյանը այս 2-3 օրվա ընթացքում կասի, հանրապետականը իր ձևաչափով կմասնակցի, չի մասնակցի եւ այլն, այնուամենայնիվ դուք կողմնակից եք, որ հանրապետական կուսակցությունը առանձին գնա եւ ինչու ոչ, ինչու չպիտի, հանրապետական առանձին գնա կամ հանրապետական կոալիցիոն կամ գուցե դուք կողմնակից եք նրան, որ ինչպես շատ-շատեր օրինակ Անդրանիկ Միրանյանն այստեղ պնդում էր, որ Նիկոլի դեմ պետք է ճակատ ձևավորվի, բոլորը ճակատում լինեն եւ մարդիկ հասկանան, որ այս թուրք այս տականքը պիտի վռնդվի եւ այս ճակատի շուրջ հավաքվել, այդ թվում նաեւ հանրապետականը։ Դուք կոնկրետ, չգիտեմ, կամ ձեր կուսակցությունը թե ինչ-որ ինֆորմացիա կարող եք փոխանցել, ինչի կողմնակից եք, կամ դուք կոնկրետ ինչի կողմնակից եք։ Տեսեք, ես իմ խոսքի սկզբում ասացի, հիմա նորից կրկնում եմ, ստեղծված է շատ տարօրինակ վիճակ։ Չմասնակցելը նշանակում է ջուր լցնել Նիկոլի ջրաղացին։ Իր ստեղծած արբանյակ ճակերտավոր ընդդիմադիր կուսակցություններով իրենք կմասնակցեն, իրենք կվերցնեն ինչ որ պիտի վերցնեն եւ ամեն ինչ կսկսվի նորից շատ ավելի վատ կլինի։ Մասնակցելը պիտի լինի միանշանակ հաստատական եւ շատ լուրջ տրամադրվածությամբ, որ պիտի մասնակցել եւ իշխանությունը վերցնել Նիկոլի ձեռքից։ Պիտի իշխանությունը վերցնել եւ իրականում նորից վերադարձնել ժողովրդին, որովհետեւ այդ վերամբարձ ճռճռան խոսքը, որ իշխանությունը ժողովրդին է, չէ։ Այսօր իշխանությունը մեկ անձի ձեռքին է եւ այդ մեկ անձը հոգեկան, հոգեբանական եւ մարդկային լուրջ խնդիրներ ունի եւ պարզապես վտանգավոր է նրա ձեռքին թողնել այդ իշխանության ղեկը։ Մասնակցելը վստահաբար պիտի լինի, որովհետև ես, չգիտեմ, ուղղակի անդրանալի վիճակ է, կամ այս երկու շաբաթվա ընթացքում պիտի հրաշք տեղի ունենա, մի պարկ գտնեն Նիկոլին վերցնեն գողանան տանեն, կամ մի այլ հրաշք պիտի տեղի ունենա այս երկու շաբաթվա ընթացքում, քաղաքական ուժերից որևէ մեկը խորհրդարանական տեխնացու առաջադրի եւ աշխատի իմ քայլական այն պատգամավորների հետ, որոնց հետ կարող է աշխատել, դնեն այդ տեխնացուին անցկացնեն։ Այսինքն այս երկու հրաշքները որքանով են իրականության դաշտից ես չգիտեմ, բայց այս դեպքում մենք արդեն կունենանք բոլորովին այլ իրավիճակ։ Հիմա քանի դեռ այս բոլոր բաները տեղի չի ունեցել, դատելով խորհրդարանական ընդդիմադիր խմբակցությունների ղեկավարների կամ անդամների հայտարարություններից տեղի չեն ունենալու, նրանք էլի եմ ասում, նրանք թելում են Նիկոլի ասեղը։ Ուրեմն մնում է գնալ վաբանկ, գնալ մինչև վերջ, գնալ հաստատական, որ այս ընտրություններում ցանկացած իրավիճակով Նիկոլը պիտի 0.00% ձայն հավաքի իր թայֆայով։ Կկարողանանք սա անել, փակ ու պատիվ բոլոր այն ուժերին, որոնք կկարողանան սա անել։ Չեն կարողանա սա անել ամոթ մեզ բոլորից։ Իմանալով
քիչ թե շատ հայաստանյան քաղաքական դաշտը եւ վերահսկային մենթալիտետը եւ քաղաքական մենթալիտետը, սա ես իրատեսական չեմ համարում։ Անձամբ ինձ համար ես հասկանում եմ զուտ տրամաբանորեն, որ դա կարող է արդյունավետ լինել, բայց իմանալով մեր քաղաքական մենթալիտետը, մեր տեսակը ազգային եւ այս ամեն ինչ էս քաղաքական տարբեր բաները, ես հասկանում եմ, որ դա ուղղակի իրականության քիչ աղերսում է։ Նիկոլը չէ՞ լի մեղավոր։ Եթե ես Չէ, եկեք այդ մեղավոր բառը խնդրում եմ մի գործածեք, Նիկոլն է մեղավոր, իր իշխանությունն է մեղավոր այս ամեն ինչի, մեղավորն էլ, պատասխանատուն էլ, հանցագործն էլ, ամեն ինչն էլ Նիկոլն է։ Հայրենիք հանձնող Դավաճան, Տականք, Սրիկան, Թուրքը շարունակում է մնալ իշխանության, բոլորս էլ մեղավոր են։ Ինչի՞ պիտի ասինքն 7 ամիս մնա, մի հատ էլ հրովարտակ է իջացնում, մի հատ էլ հանձնարարական է իջացնում, մի հատ էլ որոշում է կայացնում, մի հատ էլ ասում է, այսպես պիտի լինի, ասի որ ծպտունը դուրս չգար։ Պատմիչ, ասենց հայտարարություն, մեկ էլ հայ, չգիտեմ, հայ ազգի ուրիշ ոչ մեկ չի ունեցել։ Մարդը տանի երկիրը անձնի, մի հատ էլ գավ 7 ամիս հետո, մի հատ էլ ինքը որոշի։ Ինքը ասենք մեկը հաչում է եւ ինչ որ բան է ասում, մնացածները բոլորը սպասում են, ինչ ասում, խորհրդարանում կամ ողջունում են կամ խորհրդարանում։ Դե հիմա շատ տխուր բան պիտի ասեմ, գուցե իրոք մենք արժանի ենք այս վիճակին, ինչի մեջ մենք հայտնվել ենք, շատ տխուր է։ Դե որովհետեւ ես իրավիճակում Սյունեցին դուրս է եկել պայքարատանում, ես իրավիճակում ընդդիմությունը մի հատ ցուցակի հարցարոցում։ Գնացեք տեր կանգնեք, տեսեք Սյունիքում ինչ է, հետո ասեն ժողովուրդը դուրս է։ Բա ժողովուրդը դուրս է եկել։ Բա համայնքապետեր էին դուրս էին եկել։ Բա էլ ինչ անի վերջի խոսքը ասում է վարչապետին, ստորացնում է։ Դուք հասկանում եք, չէ՞, մարդը որ դուրս անպաշտպան գյուղացին դուրս է եկել, ինքը գիտի, չէ՞ որ վաղ է տականքը իր ոստիկաններով ինչ անելու իր այդ։ Մարդը գնում է դրան։ Էլ ինչ անի շարքային քաղաքացին։ Այսինքն այս պարագայում մենման չէ դու քաղաքական էլիտա եք ասում, չգիտեմ ինչ։ Ես բան չեմ ասելու, որովհետև համամիտ եմ դες այդ ուղղակի չեմ խոսում, որովհետև մտածում եմ, որ ձեր շեշտադրումները իրականության են, ասեն գնացել են, հա, բրավո, ընդդիմությունը մտածում է, որ մարդը, հումանիզմը, մարդասիրությունը ամենաբարձր արժեքն է, ոստիկանը վատացել է, վատացել է, տարան տեղափոխեցին, շարունակեք ձեր պայքարը, մտնում եք դատախազություն, մտեք, ինչ որ բան անում եք անել, այսինքն ամեն ինչ կես, դրան վրա 7 ամիս վերընկած է համապատասխան, չգիտեմ ինչը։ Ես ձեր վրդովմունքը հասկանում եմ, որտեղ դա նաև իմ վրդովմունքն է։ Դա նաև մեր հասարակության ամբողջ առողջ հատվածի վրդովմունքն է, բայց ելի եմ ասում, եթե մենք ուզում ենք աշխարհին այս ընտրություններից հետո կամ ինչ որ մի իրավիճակից հետո ներկայանալ որպես պետություն, որպես պետականություն, մենք պիտի փորձենք հնարավորինս առաջնորդվել այն արժեքներով, որով պիտի առաջնորդվենք, որովհետև եթե մենք գնում ենք շատ ավելի խայտարակ բաների, այդպես խայտարակել աշխարհը մեզ ընդունելու է։ Ես հիմա գուցե շատ բարդ բան եմ ասում, բայց երբ որ չգիտեմ, ասիկան չեմ կարծում, որ անհնարին էր Նիկոլին ինչ-որ ձևով հեռացնել կամ բան անել։ Չարվեց, ինչու չարվեց, ես չգիտեմ, որովհետև ելի եմ ասում, ես ոչ այդ ճակատի լիդերների շարքում կամ ոչ այդ քննարկումներում կամ սա իմ զուտ որպես մարդ, քաղաքացի, քաղաքագործիչ, լրագրող իմ դիտարկումներն են։ Ես դեռ նոյեմբերի 10-ին ասում եմ Նիկոլի հարցերը պիտի նոյեմբերի 10-ին լուծված լինի։ Եթե Նիկոլի հարցերը նոյեմբերի 10-ին լուծված չի եղել, ուրեմն ձեր նման կամ ձեզնից ավելի շատ ես ինքս հարցեր ունեմ։ Թե ինչու չլուծվեցին այդ հարցերը եւ ինչու մենք եկանք հասանք այս վիճակին։ Քաղաքական ուժերը երբ որ ասում ինչու է անավարտ ձեր աշխատանքը, թող ուրիշ անի, ներողություն դուք եք զբաղեցրել, ընդդիմադիր ընկերույթը զբաղեցրել եք, հրճակել եք ձեզ 17 ուժեր պիտի գնանք սա անեք, նայել հրճակելը, դա ձեր գործառույթը, դա իմ գործառույթը չէ, շարքային քաղաքացու գործը, շարքային քաղաքացին կարող է ինչպես Սյունիք եւ Գյուղացին համայնքապետը դուրս գա այդ պայքարի, չգիտեմ, բահակ ձերքը վերցնի կամ մի հատ էլ հայոյի, ասի այդ եթե այդպես մտածում ենք, ուղղակի գիտեք, շարքային քաղաքացին ամենայն հարգանքով էլի, նոյեմբերի 10-ին իրականում պիտի գիտեք Երևանում ինչ տեղի ունենար եւ բոլոր մարզերում, տներում մարդ չպիտի լիներ։ Պիտի մարդկային գետեր հոսեին, պիտի մարդիկ բոլորը դրսում լինեին, գիշեր թե ցերեկ, բայց այդպես չեղավ։ Ես էլի եմ ասում, էլի վերադառնալով իմ հիմնական մտքին, մեր հասարակությունը այսօր ներարկված է ինչ որ վատ հոգեմետ քաղաքական ինչ-որ ներարկիչներով։ Մեր հասարակությունը թմբիրի մեջ է եւ այդ հասարակության այս թմբիրից պետք է հանել։ Ես լինելով անուղելի լավատես ուզում եմ հավատալ, որ մենք դա կարող ենք անել եւ վստահաբար ուզում եմ պնդել, որ սրանք հեռանալու են, հեռացվելու են։ Վստահաբար մենք ունենալու ենք նոր իրավիճակ, նոր երկիր, նոր քաղաքական վերադասավորումներ, բայց ունենալու ենք նաեւ տաժանակիր ճանապարհ, տաժանակիր աշխատանք, երկիրը նորից
այս վերքերից բուժելու եւ Արցախի կարգավիճակի խնդիրը լուծելու, Սյունիքի սահմանների անվտանգությունը ապահովելու։ Ասում են քաղաքացին այսպես այնպես, բայց եկեք չասենք էլի, որ գիտեք ֆրանսիացի շարքային քաղաքացին շատ ավելի խելոք է կան Հայաստանի, չգիտեմ որտեղին է։ Ամեն տեղ էլ տգետ մասամբ, չգիտեմ 50-60%-ը տգետ իր համար ապրող ինչ-որ։ Բայց տգիտության ես տգիտության մասին չի խոսում։ Չէ, դեսպես իր համար անտարբեր ասեմ, անտարբեր մաս ասեմ, տգետ ասեմ, չգիտեմ ինչպես ուզում եք որակավորեք կամ գուցե դա մեր գործը չի։ Ամեն տեղ էլ չգիտեմ 3% կա, 5% կա, որ այդ մտածող շերտն է, գործող, ինչ որ բան անող, որ կարողանում է մնացածին, հա, բոլորին առաջ տանել։ Հիմա իրենք են պարտվել, մեծ հաշվով սա իրենց պարտությունն է, ոչ թե հասարակության պարտությունն է։ Տեսեք, որպես ամփոփում ասեմ, էլի, այս ամեն ինչից հետո։ Էլի եմ ասում, ինչ որ դուք ասում եք նաև իմ մտքերներ, մասամբ իմ մտքերներ, մի քիչ այլ խմբագրումներով եւ այլն։ Բայց ուղղակի որպես ամփոփում այս նախադասությունը շատ կարևոր է, այս միտքն է շատ կարևոր, կարծում եմ հասկացողները հասկանում են ինչի մասին է խոսքը։ 44 օրյա պատերազմից հետո պայքարը պիտի լիներ ոչ թե քաղաքական, այլ ազգային ազատագրական։ Այդ պայքարը չդարձավ ազգային ազատագրական ցավոք սրտի։ Հիմա մենք պիտի նորից ուժերը հավաքենք, ոտքի կանգնենք, ծնկած տեղից ոտքի կանգնենք եւ գնանք ազգային ազատագրական պայքարի, որովհետեւ այն ինչի մեջ մեզ Նիկոլենք այսպես գցել են, դա հայրենիքի կործանումն է, դա մեր ազգային, մեր տեսակի ոչնչացումն է, թուրքացումն է, դրկահապատակ դարձնելը։ Հիմա մենք բոլորս պիտի հասկանանք մեկ բան. այս պայքարը կլինի արտահերթով, կլինի այլ կերպ, այլ անուն չպիտի ունենա, դա պիտի լինի ազգային ազատագրական պայքար։ Եվ մենք ամեն ինչ պիտի ներդնենք ազգային ազատագրական պայքարում հաղթելու համար։ Դա պիտի առաջնորդներ անեն։ Հիմա որ ասեմ, կասեք նորից հետ է գնում, Ռոբերտ Քոչարյանը Արցախում է, Սերժ Սարգսյանը Արցախում է, նախկին գեներալները հրամկազմը Արցախում է։ Ինչն է խանգարում, ասել, մենք սթափ ենք նայում ամեն ինչ։ Ինչն է, ասեք սթափ ենք նայում, որ սթափ, ինչպես Սերժ Սարգսյանն ասեց, ես գիտեի, որ Շուշին պիտի անձնի։ Բարև ձեզ։ Այսինքն դու գիտես, որ Շուշին պիտի անձնի։ Ռոբերտ Քոչարյանը գիտեր, որ Արցախի տարածքները տալիս են։ Չէ, ես այդպես ասեմ, մի հարցազրույցի ժամանակ Սերժ Սարգսյանն ասաց, ես գիտեի, որ դադարեցին միայն այն ժամանակ, երբ որ Շուշին կհատեր։ Դու բառացի չեք մեզ բերում։ Ռոբերտ Քոչարյանն ասաց, գիտեի, որ տարածքը, այսինքն դու գիտեի, որ պիտի Արցախի։ Եթե դուք տանում եք այդ դաշտ, ես հիմա ձեզ ասեմ։ Խնդրում եմ, մի բան խնդրում եմ, պիտի Թավասյան թույլ տուր։ Ուրեմն երկրի նախագահների խոսքը պիտի բերել բառացի։ Ձեր մեջբերումները բառացի չեն, ոչ Քոչարյանի մասով, ոչ Սերժ Սարգսյանի մասով։ Ինչ եմ ուզում ասել։ Ուրեմն մենք միշտ, երբ որ իշխանությունից հեռացանք եւ նիկոլիզմը այսպես դարձավ իշխանություն, եւ ես եւ իմ գործընկերները եւ տարբեր հարցազրույցներում նաեւ Սերժ Սարգսյանը միշտ ասել ենք, որ այս իշխանափոխությունը, իշխանազավթումը անմիջականորեն կապ ունի Արցախի խնդրի հետ։ Եվ դա մեզ բերել է Նիկոլի Քայլերը, այս տրամաբանությանը մեզ բերել է Նիկոլի Քայլերը։ Ինչ է անում Նիկոլը։ 10-րդ օր Արցախի պատերազմի, այս մարդը օդը բաց է։ Երեխաներին քշում է այնտեղ, մոխրանում են, ինքը շարունակում է, չի դադարեցնում 10-րդ օրը բարձ է։ Ինչ է ուզում որ անել։ Ես դրա համար եմ ասում, Ռոբերտ Քոչարյանն այնտեղ է, Սերժ Սարգսյանն այնտեղ է, Հրամկազմը այնտեղ է, երկու նախկին նախագահներն այնտեղ են, կաթողիկոսները խոսում են, բայց եթե ոչ այս պահին առաջին նախագահը կա, բայց որ պահին պիտի իրանք ասեին, էլի ինչ, չգիտեմ, եկեք սթափ նայենք, եկեք ձայն չանենք, եկեք չէ, ոնց որ հիմա, եկեք սահմանադրական ճանապարհով անենք, 5 նախագահները միացին էին, ճիշտ է։ Ոչ ոք չի խանգարում, որ 5 նախագահներ մի հատ կոչով, մի հատ ինչ-որ քայլով հեստեկուց գնան կառավարություն մտնեն, կաթողիկոսները իրենց կողքին են։ Էլ ինչ պիտի անի այս տականք, ես ուզում եմ հասկանալ, որից հետո որ այս մեր ամենաները գնան կտրուկ քայլեն։ Ես ամբողջովին կիսում եմ ձեր հրթովմունքը, դրանք էլի եմ ասում, նաև իմ հրթովմունքն են, բայց էլի կրկնում եմ իմ խոսքը։ Համաձայն եմ ձեզ հետ, ամեն ինչ պիտի արվեր շատ ավելի վաղ, արդյունքի պիտի հասնենք շատ ավելի վաղ։ Հիմա, քանի դեռ մենք չենք հասկացել, որ այս պայքարը ոչ թե իշխանության համար է, ոչ թե զուտ Նիկոլին իշխանությունից գցելու համար է, ոչ թե Ռոբերտ Քոչարյանին, Սերժ Սարգսյանին կամ չգիտեմ ինչ որ մեկին իշխանության լսեք, իշխանության բերելու համար է, այլ երկիրը թշնամուց ազատագրելու համար է, մենք հաջողության չենք հասնի։ Մենք պիտի մեր հասարակության գիտակցության մեջ մտցնենք, հասարակությունը պիտի հասկանա, որ սա երկիրը զավթիչներից ազատելու պայքար պիտի դառնա, արտահերթով կլինի, չգիտեմ այլ ձևով կլինի, ելի եմ գտնում։ Երկիրը զավթիչներից ազատելու պայքար է, ժողովուրդ, սա ազգային ազատագրական պայքար պիտի լինի։ Եվ ամենևին խնդիրը այն չէ, ով կգա իշխանության։
Իհարկե կարևոր է ով կգա իշխանության, որ էլի երկրորդ Նիկոլիկ հանկարծ չծնվի եւ ավելի խայտարակ վիճակի, բայց երկիրը պիտի գնա ազգային ազատագրական պայքարի։ Այս ճանապարհին ինձ համար որպես Մարգարիտ Եսան բոլոր ճանապարհները ընդունելի են, բոլոր ճանապարհները։ Բայց դուք հասկանում եք, չէ՞, որ տեսանից դիզայնի ինչ որ փոքր բան է կապված, շատ չնչին ինչ որ մի բան։ Հասկանում եք, չէ՞ որ այդ անձինք պիտի այս ամեն ինչը վերցնեն իրենց վրա եւ ոչ թե չգիտեն սահմանադրական ճանապարհ, շատ կտրուկ կատեգորիկ քայլերի գնամ հայտարարել։ Ես չգնացի այս քայլի, որովհետեւ կարող եմ մարզվել։ Ես չգնացի, որովհետեւ կարող է աշխարհի արժեք տարան մոխրացրեցին 7000 զավակների աշխարհի ծպտունը չկա, ինչ աշխարհ։ Ինչ աշխարհի եկեք չգերագնահատենք որևէ մեկի հնարավորությունները։ Նախագահների մասին եմ այո, խոսում։ հենց նախագահների հնարավորությունները եկեք չգերագնահատենք եւ մի կարևոր հանգամանք, ուղղակի այսպես հպանցիկ ասեմ, բայց դա շատ կարևոր է։ Եկեք չմոռանանք, որ այս պատերազմը որ տեղի ունեցավ, սա աշխարհաքաղաքական լուրջ կենտրոններից հրահրված պատերազմ էր եւ Թուրքիայի մասնակցությունը այս պատերազմում եւ վարձկանների մասնակցությունը այս պատերազմում ակնհայտորեն հատուկ միտում ուներ։ Եվ եթե ձեզ թվում է, որ ամենևին կապ չունի Ջո Բայդենի հայտարարությունը ցեղասպանությունը ճանաչելու, այո, եթե թվում է կապ չունի այս ամեն ինչի հետ, չարաչար սխալվում եք, որովհետեւ տարիներ շարունակ եւ Միացյալ Նահանգները, որպեսզի ՀԱԿ Մինսկի խմբի համանախագահող երկիր եւ Ռուսաստանը եւ Եվրոմիության ներկայացուցիչ Ֆրանսիան տարիներ շարունակ ասում էին Արցախյան խնդրի լուծումը ռազմական ճանապարհ չունի, բայց նույն Միացյալ Նահանգների այսպես գործընկերը, որ ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիան է, նույն Թուրքիան հակասեց Ամերիկայի այս կոչին, այսինքն գնաց սրա դեմ, ռազմական ճանապարհով օգնեց Ադրբեջանին, որպեսզի լուծվի Արցախի խնդիրը։ Ուզում եմ ասել, մենք այո, մեր այս հայրենասիրական այս մղումը, այս վրդովմունքը, այս ջղայնությունը, այս ամեն ինչ, այս վերքերը ամեն ինչ շատ լավ հասկանալի է, բայց եկեք չմոռանանք, որ աշխարհաքաղաքական խնդիրներ էին լուծվում մեր տարածաշրջանում, մեր ժողովրդի, մեր տղաների հաշվին, բայց ընդունում եմ նաև ձեր այն պնդումը եւ վրդովմունքը, որ մենք Նիկոլին պիտի շատ ավելի առաջ հեռացնեինք, որովհետեւ եթե նույնիսկ այս աշխարհաքաղաքական նկարտումների պայմաններում Հայաստանի Հանրապետությունը ղեկավարել ոչ թե Նիկոլը, այլ որևէ մեկ այս պատերազմը այլ ընթացք կունենար, եւ եթե Նիկոլին մենք կարողանայինք նոյեմբերի 10-ին հեռացնել, այս ընթացքը Սյունիքի հետ կապված ամենևին այլ կլիներ։ Եվ հիմա մեր տղաները մինչև 3-րդ, 4-րդ, 5-րդ օրը այնպեսի դիմադրություն են ցույց տվել։ Այսինքն եթե օդը փակ լինի, այն տականք այնտեղից երրորդ ամփոփումը Սարայիկ Հարությունյան տականք ունենք այնտեղ։ Երրորդ ամփոփումը սա է։ Օդը փակ է, մենք ապահով ենք, չգիտեմ ինչեր էր վայրահաչում։ Տեսեք, ուղղակի թույլ տվեք ամփոփեմ այդ երեք կարևոր կետերը, որ ասում եմ։ Ուրեմն Նիկոլին մենք պիտի հեռացնենք մինչև 44-օրյա պատերազմը։ Եթե կարողանայինք հեռացնել, այս պատերազմը այդպիսի հետևանքներ չեր ունենա։ Նիկոլին մենք պիտի կարողանայինք հեռացնել նոյեմբերի 10-ին, եթե կարողանայինք հեռացնել Սյունիքը այս վիճակում չէր լինի։ Նիկոլին պիտի հեռացնենք այսօր, որպեսզի վաղը արտահերթ խորհրդանական ընտրությունների պարագայում կամ դրանից հետո մենք շատ ավելի խայտարակ վիճակ ունենանք։ Կարող ենք սա անել, թե չենք կարող անել, այդ մեզնից է կախված։ Հիմա ազգային ազատագրական պայքարները առհասարակ ազգերի կյանքում որևէ սահմանադրության չեն ենթարկվում։ Երբ որ ժամանակին Գարեգին Սյունիքը ազատում էր եւ Լեռնա Հայաստանը ազատագրում էր, ոչ մի սահմանադրության ինքը չէր ենթարկվում։ Եվ հիմա մեր խնդիրն է այս տրամաբանությամբ, այս ոգով, այս արժանապատվությամբ գնալ այս ազգային ազատագրական պայքարին, որտեղ մենք ելի եմ ասում, խնդիր ունենք, երկիրը զավթել է օտարները, մենք այդ օտարներից մեր երկիրը օր առաջ պիտի ազատենք, կկարողանանք փառք ու պատիվ մեր ժողովրդին, մեր հասարակությանը, չենք կարողանա ամոթ բոլորիս, չենք կարողանա, ելի պիտի գնանք օտար ափերում եւ լավ շուկոց գցենք, որ մեր պատմական հայրենիքը։ Ես Ժորիկի ասած ուզում եմ ամեն օր հնչեցնել։ Ես խնդրում եմ ավելի բան։ Սա որևէ նորություն չի, ինքն իրեն հակասում է, ինչպես միշտ։ Ժամանակավոր պաշտոնակատար այսօր իրավաբանները վերլուծելով Հայաստանի օրենսդրությունը Հետաքրքիր ինչ պատասխան է տալու։ Ինքը Ժորիկը ցանկացած ցինիկ պատասխան, ցանկացած ինչն է զարմանալի։ Իր բոլոր ասածները սուտ են, ինքը ասում է, ինքը թքած ունի ով ինչ կմտածի, ով ինչ կհիշի, ինքը Նիկոլն է, հասկանում եք։ Ինքը Նիկոլն է, նրա երեսի որևէ ամոթի զգացողություն կամ բան չկա, ինքը դա ասում է, ինքը իր հանձնարարականները
շատ լավ կատարում է, ելի եմ կրկնում, այստեղ ոչ մի զարմանալի բան չկա։ 18 թվականին այլ բան էր ասում, հիմա այլ բան է ասում, հիմա ինքը խախտում է այդ ամեն ինչը սահմանադրություն եւ այլն։ Դրա համար եմ ասում, նորից եմ ասում, միլիոն անգամ, սա պիտի լինի ազգային ազատագրական պայքար, քանի դեռ հայաստանյան քաղաքական ուժերը չեն հասկացել, որ սա քաղաքական պայքար չի, սա իշխանության համար պայքար չի, սա հանուն իշխանության, հանուն մանդատի պայքար չէ, այլ ազգային ազատագրական պայքարը հաջողության չեն հասնելու։ Մենք կհասկանանք սա, ուրեմն կհաղթենք։ Չենք հասկանա ամոթ բոլորից։ Շնորհակալություն։ Իմ հյուրն հանրապետական կուսակցությունից Մարգարիտա Եսայանը, խնդրում եմ մնալ մեզ հետ։ Քիչ անց մենք նորից կլինենք ու եթերում իմ հյուրն է լինելու Արփինե Հովհաննիսյանը։ Շնորհակալություն։